Լռություն, լռություն, հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում, լռություն դահլիճում, լռություն դահլիճում։ Ուրեմն ասում եք, թե մարդիկ ինչ են ասում, ասեմ, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին։ Մարդիկ ասում են՝ հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բան ստեղից չենք ասում։ Չենք ասում տես բան ստեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է։ Անունն էլ են ասում։ Ասում են՝ անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են։ Պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողել գնացել են։ Մի կոպեկ ոչ Ղարաբաղի, ոչ ղարաբաղցու համար ոչինչ չեն արել։ Ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են, բայց մենք տես բան չենք ասում ստեղից։ Չենք ասում տես բան ստեղից։ Պահպանում ենք կոռեկտության սահմանները։ Հա, տեղդ նստի ու մի խոսի, ես քո խոսալու ժամանակ ստեղից բան էի ասում։ Հիմի կհանեմ կշպրտեմ դուրս դահլիճից։ Կհանեմ հիմա քեզ կշպրտեմ դուրս դահլիճից, որովհետև դու խանգարում ես իմ ելույթը, Լևոն։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, մատդ էլ իջացրու։ Հանգիստ։ Քո խոսքը ինձ հաճելի չէր, բայց ես նստի տեղդ։ Լսի, դու ստեղից խոսացողին չես կարող ընդհատես, տեղդ նստի։ Հանգիստ, հանգիստ, պարոն Եղոյան։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ուրեմն հանգիստ, սիրելի, հանգստացեք մի։ Մի հատ հանգստացեք, Նարեկ ջան, հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը նստեք, Գառնիկ Դանելյան, ձեր տեղը նստեք, Լևոն Քոչարյան, դուրս եկեք դահլիճից։ Խնդրում եմ, հարգելի գործընկերներ, պարոն Թորոսյան, պարոն Բաքոյան, ձեր տեղը գրավեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը խնդրում եմ գրավեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։